Շիրակի մարզի ընդհանուր իրավասությունների դատարանը 4.5 տարի քննելուց հետո այսօր Մատաղիսի գործով հրապարակեց արդարացման դատավճիռ։ Արդեն նախկին ամբաստանյալներ Ռազմիկ Սարգսյանը, Արայիկ Զալյանն ու Մուսա Սերոպյանը ճանաչվեցին անմեղ եւ արդարացվեցին։ Հայաստանի Հանրապետության քրեական արտասուն ուղղված 2-րդ մասի առաջին 6-րդ եւ 14-րդ կետերով առաջադրած դատարանը ճանաչել ամբեղ եւ արդարացվեցին։ Ճիշտ ասեմ, ես միշտ եմ սпасել բոլոր ացիաները եւ նախկինում կայացված բնույթների ժամանակ էլ առաջի ացիաները վերակնիչին, անկամ երբ վերակնիչը դատապարտեց մազատազրկում, ես այդ ժամանակ էլ սпасում արտահասված բնույթները, որովհետեւ երբ որ կոմը չկա, դու չես կատարել այդ հանցագործությունը, միշտ սпасում ես, որ պետքա կայացվի արտահասված բնույթը։ Մեկ անգամ դատական պրոցեսից հետո նորից նույն դատական պրոցեսի միջով դուք անցաք, իվերջո ձեր վրա ո՞նց էր ազդում, էլի ժամանակի կորուստով, ֆինանսականի հետ կապված ճանապարհացած։ Ամեն դեպքում հոգեբանորեն ճշմարտ ես ասում, երբ որ գիտես մի հատ տապոր գլխավերևից կախված, այո, չգիտես երբ կան կտրվել տապոր։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետությունից դուրս գալու հնարավորություն չես ունենում, չունեի կարելի ճիշտ։ Ոչ չենք ուզում։ Մեզի արտարություն։ Մեզի մենակարտարություններ, պետք դրանք էլի մար կարևոր չէ։ Սպասում եք նման վճիռի դատավճիռի։ Չէք սպասում։ Անակնկալ է բոլորիս համար։ Ինչու չեք սպասում, ի՞նչն է պատճառը, այդ ողջը ցկվում է դա։ 9 տարի ի՞նչ տեսա, արտարություն նոր տեսա։ Սա բացառություն է, որ գալիս է հաստատելու, որ օրինաչափությունը դեռևս չի հաղթահարված, իսկ օրինաչափության գունեությունը, որ դեռևս Հայաստանի Հանրապետությունում անարդարադատությունը, այսինքն արդարադատության իրավունքի խախտումը դեռևս գոյություն ունի, բայց սա իհարկե իր մեծ ներդրումը կունենա համակարգի վարքագծի վրա եւ մտածելակերպի վրա։ Եվ համոզվեցիք, որ նաեւ հասարակական քաղաքացիական մասնակցությունը արդարադատության իրականացման մեջ, դա է միակ ճանապարհը։ Ձեր որդու սպանության գործը կբացահայտվի, թե չէ։ Դե հույս ունեմ, որ այսքան եղել է, սրանից հետո էլ պետք է բացահայտվի։ Ոչ են կար արդեն, արդարությունը կա չէ։ Գոնե մի անգամ պատժվի իրական սպանողները, մյուսները կխուսափեն, չեն թևավորվի։ Հիմնական անպատժելությունից այս բոլոր սպանությունները։ Ես 100% վստահ եմ։ Ահա, ես արել եմ։